Մենք երբ որ կոդ ենք գրում, մենք կոդ ենք գրում երկու շատ կարևոր նպատակով։ Առաջին հերթին կոդը պետք է աշխատի ճիշտ ձևով, հա, այսինքն լոգիկան կոդի մեջի եւ բնականաբար սինտակտիկան, հա, լեզվի օրենքները պետք է աշխատեն ճիշտ եւ աշխպեք կոդը պետք է անի այն ինչ որ մենք ուզում ենք։ Դա կարծում եմ պարզ է, որպեսզի նա օգտակար լինի, չէ՞։ Բայց կա երկրորդ շատ կարևոր նպատակ, ուրեմն կոդը պետք է այնպեսի գրել, որպեսզի ինքը հեշտ կարդացվի, որպեսզի այն անձը, այն ծրագրավորողը, որը նայում է ձեր կոդին, ամիջապես հասկանա, «Ա, օքեյ, կոդը անում է սա եւ սա»։ Օքեյ։ Դա, ուրեմն, որ ասում են կոդի որակը, հա, պատկերացեք, ունենք երկու ծրագրավորող, երկուսն էլ այնպես օքեյ, բայց մեկը ավելի ուժեղ է, մեկը ավելի թույլ։ Երկուսն էլ ստեղծում են նույն ծրագիրը։ Ինչով է մի ծրագիրը ավելի լավ, քան ուրիշը։ Ինչով է կոդի որակը ավելի լավ ուժեղ ծրագրավորողի, քան թե թույլ։ Նրանով, որ ուժեղ ծրագրավորողը, բացի նրանից, որ ստեղծում է կոդը, որը աշխատում է, ամեն ինչ անում է, ստեղծում է մի կոդ, որը պարզ է գրված։ Օքեյ, սա շատ կարևոր է։ Իրան հեշտ է հասկանալ։ Ինչու է սա շատ կարևոր։ Մի քանի պատճառով։ Հիշում եք, երբ որ մենք մաթեմ ենք անում, մեծ ուշադրություն են դարձնում դասատուները, թե մենք ինչպես ենք ձևավորում թվերը։ Երբ որ օրինակ բաժանապատկում ենք երկու երկար թվեր, հա, իրար հետ, ինչպես ենք այնց անում, որ ուրեմն այն թվերը, որ մենք բաժանապատկում ենք, պատասխանը ուղիղ նույն սոնով իրար տակ լինեն եւ այլն։ Այդ դասավորումը, որ մաքուր գրենք այդ թվերը, ինչի է դա կարևոր։ Որովհետեւ երբ որ մենք խուճուճ ենք գրում, խառն ենք գրում, շատ հեշտ կարելի է սխալվել։ Նույն խնդիրը կա այստեղ։ Ուրեմն, երբ որ մենք մեր կոդը պարզ է գրված, սխալներ թույլ տալ ավելի դժվար է։ Այսինքն, երբ որ մեր կոդը, հակառակը ասեմ, երբ որ ուրեմն կոդը շատ խուճուճ է գրված, սխալը չնկատելը շատ ավելի հեշտ է, օքեյ։ Դրանով պետք է կոդը գրվի պարզ։ Էլեման, հիմնականում կոդը կարդալու եք դուք։ Դուք եք գրել, չէ՞, ձեր կոդը։ Հետո դուք պետք է ձեր կոդը ուսումնասիրեք, որ տեսնեք ճիշտ է թե չէ, դիբագ անեք ձեր կոդը, լոգիկայի խնդիրներ գտնեք ձեր կոդի մեջ։ Ինչքան պարզ գրեք ձեր կոդը, այդքան ձեզ օգուտ է, օքեյ։ Այդքան ավելի հեշտ կհասկանաք ձեր գրածը եւ կտեսնեք սխալները։ Ապագայում դուք նաեւ կաշխատեք թիմերում։ Երբ որ ուրիշներն էլ պետք է ձեր կոդը կարդան, դուք էլ ուրիշների։ Դենս որ սովորել լավ մակարդակով կոդ գրել, որպեսզի նա հեշտ կարդացվի, որպեսզի խնդիրները հեշտ գտնվեն, դա տաղանդ է, հա, դա մի բան է, որ պետքա շատ աշխատեք, միչև դա գա։ Բայց մի քանի հատ էլեմենտար օրենքներ կան, որի մասին ես կպատմեմ, որը կօգնեն ձեզ այնպեսի կոդ գրել, որը մի քիչ ավելի հեշտ կլինի, օքեյ։ Ուրեմն սա մի օրինակ է, մի ծրագրի, որը աշխատում է, օքեյ, սա կարող եմ աշխատացնեմ, նայեք, run է անում, հեսա աշխատացնեմ, որ տեսնեք աշխատում է։ Հելո։ Ուրեմն ստեղ կարող եմ գրեմ իմ անունը, հա, ասենք Ruben. What is the whole number that comes after 6? I think ինչ ամբողջական թիվ կա, որը գալիս է 6-ից հետո։ Ուրեմն դա 7-ն է, չէ՞։ Գրեցինք, great job Ruben, ура, ստացա ուրեմն 1 եւ ավարտվեց, այսինքն մի աչք, հա, էս մասն է։ Okay, աշխատես, չէ՞, կոդը։ Բայց երբ որ նայում եք իրան, ինքը ֆանտաստիկ խուճուճ ձևով է գրված, ասենք, էս փակագիծը ինչի հետ է, էս if-ի սկիզբը բլոկի որն է, էս else որ sense անջատված է այդ if, որ if-ի հետ է, sense մի տեսակ sense խուճուճ վիճակը առաջանում, չէ՞։ Okay, եկեք սկսենք ուրեմն մաքրենք այս կոդը։ Ուրեմն նախ եւ առաջ կարաչակեմ, որ երբ որ դուք ավարտում եք կոդային նախադասություն, հաջորդ նախադասությունը սկսեք նոր տողի վրա։ Ուրեմն ստեղ, քանի որ մենք ունենք այդ ստորակը, դա ոնց որ նախադասությունի ավարտն է։ Հենց որ եկեք սա բերենք նոր տողին։ Okay։ Հետո արժի ուրեմն կոդը իրարից անջատել ինչ որ լոգիկական խմբակների, հա, օրինակ ստեղ մենք ստեղծում ենք փոփոխականներ, չէ՞, իսկ սա if-ա, քանի որ մենք ստեղծում ենք փոփոխականներ, եկեք դա անջատենք if-ից։ Ահա, հիմա պարզ է, որ վերևը ուրեմն ստեղծում ենք 3 փոփոխական, որի մեջ ուրեմն գրանցում ենք ինչ որ արժեքներ։ Okay, fine։ Հետո ուրեմն ստեղ ունենք մի հատ if։ If-ի սկիզբը ուր է, որտեղից է սկսում այն բլոկը, որը կաշխատի, եթե if-ը լինի ճիշտ, եթե լինի true։ Դա, եթե ուշադիր նայենք, դա այստեղ է։ Եկեք, որպեսզի նա չփախնի մեզնից, դնենք ամիջապես իր կողքը։ Այն ինֆորմացիան, որը այդ բլոկի մեջ է, թող լինի նոր տողում։ Կներեք, նոր տողում, այսպես։
Հիմա, մենք որպեսի պարզ լինի, որ այս ինֆորմացիան դա այդ բլոկի ներքին ինֆորմացիան է, ուղղակի նայելով որ պարզ լինի դա։ Եկեք սա tab-անենք մի քիչ ներս։ Okay, tab կոչակը սխմեք, ինքը կգա մի քիչ ներս։ Okay, հետո նույնը ստեղ, ուրեմն սկիզբը որտեղ է, դա ստեղ է, եւ եկեք ուրեմն իր ներքին ինֆորմացիան, այդ բլոկի ինֆորմացիան բերենք նոր տող։ Բայց եւս tab-անենք մի քիչ ներս, քանի որ ուրեմն նայեք, այս մի ռոպե, եկեք ես շտկեմ, որ բացատրեմ։ Նայեք, որտեղից է ավարտվում մեր բլոկը։ Պետք է ավարտվի այն նույն գծի վրա, ինչի որ ինքը սկսել է։ Ուրեմն այս սկիզբը եւ այս վերջը պատկանում է այս if-ին, չէ՞։ Այս if, ուրեմն սկիզբը սկսում է հենց if-ի կողքը, իսկ ավարտվում է այդ նույն գծի վրա։ Այս if-ինը, ուրեմն սկիզբը սա է, ավարտը նույն գծի վրա։ Իսկ ինֆորմացիան ներքին այդ բլոկի մի քիչ ներս, հա, այս գծից մի քիչ ներս, իսկ այս բլոկի ներքին ինֆորմացիան այս գծից մի քիչ ներս։ Okay? Այսպես երբ որ մենք մի քիչ ներս ենք տալիս, ակնհայտ է, որ այս կոդը սովորական կոդ չի, ինքը նման չի մնացածներին, ինքը պատկանում է մի հատ այս ուրիշ բլոկին, հա, ինքը առանձին մի հատ sense ոնց ասեմ, սահմանի մեջ է գտնվում, որը միայն կաշխատի այն դեպքում, երբ որ if-ը լինի true, okay? Հետո մի հատ էստեղ ասած փախած else ունենք։ Մի ոպե, էս else-ը ինչ if-ին է, այսինքն մենք ուղղակի էստեղ գրել ենք հակառակ դեպքում։ Ինչի հակառակ դեպքում, չէ՞։ Այդ հարցը ցակում։ Որպեսզի դա ակնհայտ լինի, ուրեմն սա բերում ենք, կպցնում ենք այստեղ։ Այ հիմա parse-ը, okay, էս if-ն է, որը ունի սկիզբ եւ վերջ, եւ սա հակառակ դեպքն է, որը ունի սկիզբ եւ վերջ, բայց մի ոպե, սկիզբ ու իր ինքը պարո է, սկիզբն ու վերջը, այս բլոկը իր մեջ պարունակում է կոդ։ Եկեք այդ կոդը դնենք հենց այդպես իր մեջ, իր տակը, մեջտեղը, ոչ թե նույն գծի վրա։ Խնդրեմ, հիմա քանի որ իր մեջ է, որպեսզի ես չշփոթվենք, որ կարծենք if-ը եւ alert-ը ինչ որ նույն սահմանների մեջ են, չէ։ Alert-ը ապրում է մի հատ լրիվ ուրիշ բլոկի մեջ, ուրիշ սահմանի մեջ, հենց որ եկեք իրան մի քիչ տանենք դեպի աջ։ Okay, ստեր էս հենց հենց տող պեչի դադակ թողել, դա մեզ ոչ մի բանով չի օգնում, եկեք հանենք։ Okay, մոտենում ենք մի քիչ ավելի լավ վիճակին։ Հիմա ես կարաչակեի նաև, որ սենց ուրեմն չկպցնեք ամեն ինչ իրար, հա, մի քիչ անջատած պահեք, որպեսի logical ոնց որ կարողանանք կարդանք։ Ոնց որ նախադասության մեջ խոսքերը իրար չեն կպցնում, հա, կարդում ենք խոսք, հետո խոսք, հետո տ, նույնը ուրեմն կոդի մեջ, եկեք անջատենք իրարից մի քիչ։ Եկեք այս x-ը մի հատ տեղ տանք, հետո հավաս վերագրում ենք, հետո եւս մի քիչ տեղ տանք, ահա, այ հիմա մի քիչ շնչելու տեղ կա։ Հիմա ակնհայտ է, որ մենք ստեղծում ենք մի փոփոխական, որի անունը x-ը, հետո վերագրում ենք այս ֆունկցիայի արդյունքը։ Նախադասության պես կարելի է հիմա նրան կարդալ։ Հենց որ եկեք նույնը այստեղ անել, հա։ Ահա։ Եվ նույնով էլի, else-ը պետք չի կպցնել այդ բաներին։ Եկեք մի քիչ տեղ տանք։ Ահա, այ հիմա սկսում ենք շնչել։ Այ հիմա սկսում ենք շնչել։ Ահա, այ հիմա արդեն քայլ առ քայլ։ Հիմա տեսեք, մի նախադասություն, երկրորդ նախադասություն նույն տողի վրա։ Պետք չի։ Նոր նախադասությունը թող լինի նոր տողի վրա։ Ինչի է էլի ներս, որտեվ ինքը այս բլոկի մեջ է, քանի որ այս բլոկի մեջ է, ինքը այս if i s գծից մի քիչ ներս է։ Okay։ Եկեք էլի, ստեղ մի քիչ տեղ տանք, ստեղ մի քիչ տեղ տանք, հա, մի քիչ շուակի sense շնչելու տեղ լինի։ Okay։ Հետո, հիմա ուրեմն ընդհանուր դասավորությունը շատ պարզ է։ Ստեղ ստեղծում ենք մեր փոփոխականները, ստեղ ունենք մեր ուրեմն if-ը եւ հետո ուրեմն alert ենք անում ինչ որ մի a։ Հիմա հարց է ցակում։ Պատկերացրեք, մենք ունենք բավականին երկար կոդ կամ ու լիքը փոփոխականներ եւ ինչ որ միտեղ մենք հանդիպում ենք, որ ինչ որ գործողություն ենք անում a-ի հետ, օրինակ sense։ Այ ի՞նչ է։ Ոնց իմանանք։ Պետք է հետ էլի գնորից բացանանք, գտնենք ուրեմն A-ը, ոնց ենք մենք ստացել A-ի արժեքը, որպեսզի հասկանանք, որ օ, A-ը այդ աչոկներն էին։ A-ը այդ աչոկների հաշիվն է, որը մենք պահում ենք, որը երբ որ ուրեմն user-ը գրում է 7, նոր մենք ուրեմն այդ հաշիվը մի հատով ավելացնում ենք եւ վերջում ուրեմն alert ենք անում այդ հաշիվը։ Այսինքն այդքան բան մենք պետք է հասկանանք։ Բայց ինչու՞։ Ինչի են կոչել նրան A։ Ինչի ոչ հենց հաշիվ։ Եթե հաշիվ տայինք, էլ մտածելու տեղ չկար, հենց տեսնում ենք հաշիվ, բարձր ինքը հաշիվն է։
չէ՞։ Եկեք a-ը դրա համար ոչ թե կոչենք a, այլ կոչենք հաշիվ, այսինքն points։ Ահա, points։ Հիմա ուրեմն points, points, points։ Այսինքն եթե ես այս տողի վրա կենտրոնանամ, միանգամից բարձ է ինչա լինում։ Alert է անում աչոկների քանակը։ Էլ մտածելու տեղ չկա, հա՞։ Էլ սխալվելու ինչ որ, հա։ Okay, հետո x-ը ինչա։ X-ը ձեզ ինչ որ բան է ասում։ Ձեզ տալիս են x։ Հետո ինչ։ Այս կոդը ուսումնասիրելու մենք հասկանում ենք, որ x-ը իր մեջ պահում է անունը, որը user-ը գրում է։ Okay, այսինքն user-ի անունն է մեզ պետք, չէ՞։ Այսինքն user name։ Լավ, դե եկեք այդ username-ը դնենք ամենտեղ, ուրեմն x-ը որտեղ որ տեսնում ենք, ահա, username։ Եկեք s-ը ուրեմն իրից մի քիչ անջատենք, ահա, հիմա էլի նախադասությունով գրվում է, էլի։ S text-ին մենք կպցնում ենք s փոփոխականի արժեքը։ Հիմա ցած նախադասությունի պես կարդացվում է, շատ լավ։ Okay, լավ, էլ ինչ կա։ Y։ Okay, y-ը ինչ է։ Դե y-ը այն արժեքն է, որը user-ը մեզ տալիս է, հա, այսինքն user-ի պատասխանը։ Այսինքն user response, user-ի պատասխանը։ Okay, եկեք հիմա user y-ը փոխանակ user response-ով։ It come back։ Հիմա կարդացեք։ Նայեք, տեքստի պես, նախադասությունի պես մենք կարող ենք այս ամեն ինչը կարդանք։ Ուրեմն մենք ստեղծում ենք user name փոփոխական, որի մեջ մենք դնում ենք user-ի անունը։ Հետո մենք ստեղծում ենք user response փոփոխականը, որի մեջ դնում ենք ուրեմն user-ի պատասխանը։ Եվ ունենք ուրեմն աչոկների փոփոխական, որը սկզբից 0 է, որտեղ աչոկ չունենք։ Եթե user-ի պատասխանը ավելի մեծ է, քան 5, տեսեք, նախադաս եթե user-ի պատասխանը ավելի մեծ է, քան 5, ապա նախադասությունի պես կարդում եմ, ապա ստուգում եք այս լոգիկան։ Եթե user-ի պատասխանը հավասար է 7-ին, ապա մենք alert ենք անում great job username կապսրած իրար, եւ points-ին ավելացնում եք եղած points-ի քանակը +1, այսինքն քանի որ 0-ով ենք սկսում, լինում է 0+1, points-ը վերագրվում է 1, եւ վերջում ենք alert ենք անում points, այսինքն point-երի քանակը։ Ուրեմն եթե միայն այն դեպքում, երբ որ user response-ը ավելի մեծ չի 5-ից, այդ դեպքում ուրեմն մենք alert ենք անում 2։ Էլի, այս լոգիկան բարձր ինչ-որ խոճուճ է, ոչ մի, ասենք, օգտակար բան չկա այս ծրագրից, դա չէ նպատակը, սա ուղղակի օրինակ է, հա։ Եվ ակնհայտ ձևով այս կոդը ավելի հեշտ է կարդալ եւ ավելի հեշտ է հասկանալ իր լոգիկան, եւ եթե նկատել եք, բարձ սովորական նախադասությունների պես կարելի է այս կոդը կարդալ եւ հասկանալ։ Սա շատ կարեւոր է։ Եվ իմիջիալուս մի բան ձեզ ասեմ, նայեք, ուրեմն JS Fiddle-ում, ինչպես որ շատ ուրիշ գործիքներում, կա ֆորմատինգի գործիք, որը ասենք այս կոչվում է tidy։ Այս որ սխում եք, նայեք, բուպ, տեսակ ինքնամիջապես, օրինակ ստեղել նույնիսկ ավելացրեց սենց դալրակ տեղեր, այս անջատեց իրարից, այսինքն ինքը մոտավորապես սենց, օրինակ նայեք, ստեղ եթե սխմեմ իրար, tidy եմ սխում, բուպ, ինքը դասավորում է։ Այսինքն ինքը ոնց որ ավտոմատիկ կոդային դասավորություն է, հա, անում։ Լավ կլինի, որ դուք ձեռքով անեք, որպեսզի սովորեք ընդհանուր դասավորման բաները։ Հետո կոճակը սխմեք, տեսեք, կոդը շարժվում է թե չէ։ Եթե շարժվում է, ուրեմն ինչ-որ մի տեղ բաց եք թողել, որ tidy-ն ձեր տեղը լրացրել է։ Okay։ Կարճ ասած, կոդը հերիք չի, որ լավ աշխատի եւ ճիշտ աշխատի եւ արագ աշխատի եւ այլն, դա այդ ամեն ինչը իր հերթին։ Կոդը պետք է լինի գրված շատ պարզ։ Սա շատ կարեւոր է։ Հույսով եմ ես ամեն ինչը պարզ էր, շուտով կհանդիպենք։ Մերսի։